Բարև ձեզ, ընկերներ։ Այսօր ես ուզում եմ խոսամ այն մասին, որ ինչու մենք մեր սխալներից դասեր չենք քաղում։ Այսպիսով, ես, ինչպես միշտ, մի քանի օրինակ եմ բերելու և վերջում անցնելու ենք անալիզի։ Ինչպես ես ասացի, ես ուսումնասիրել եմ պարսիկ ժողովրդին և ինչ որ չափով իրանց պատմությանը, և օրինակներ բերելու եմ պարսիկներից, և դա լինելու է միտումնավոր, որովհետև հաճախ ենք հայերից լսում, որ դե գիտեք, մենք մի հատ փոքր ազգ ենք և միշտ եղել ենք ուրիշների տիրապետության տակ, մենք չենք ունեցել պետականություն, մեր երկիրը բնական ռեսուրսներով այդքան հարուստ չի, այ և այլն, և այլն, և այլն։ Այսինքն՝ մեր ամեն բացասական կողմերը գալիս է էս մի քանի բանից։ Իսկ եթե համեմատում ենք Պարսկաստանի հետ, Պարսկաստանը եղել է ամենաուժեղը, եթե 4-5 անգամ կայսրություն է եղել տերիտորիայում, դա եղել պարսիկները, իրանց երկիրը շատ հարուստ է, այսինքն՝ բնական հարուստ, շատ հարուստ երկիր է, և իրանք ուրիշ կրոն ունեն, մուսուլման են եղել, և զարմանալիորեն դուք կտեսնեք, որ մենք նույն ձևն ենք մտածում։ Ուրեմն, պրոբլեմը պիտի ուրիշ տեղ ման գալ։ Այդ պետական ունենալ, չունենալ, դրանք ազդում են, բայց շատ քիչ։ Ուրեմն, իմ օրինակները, նախ մի հատ մարդի օրինակ։ Այսպես ասած, մի հոգի ուզում է խորոված սարքի, տղին ասում է, որ գնա կրակ արա խորովածի համար, կրակ են անում և տղեն շիշերը տանում է, շարում է կրակի վրա և մի քանի րոպե հետո հայրը գալիս է, որ տեսնի խորովածը եփել ա թե չէ, ձեռ որ տալիս է շիշին, ձեռը այրվում է։ Էս հերը նայում է կրակին, կատաղում, ասում է՝ «Լակոտին 1000 անգամ ասել եմ, որ խորովածի համար փեթի ածուխ օգտվի, ոչ թե քարածուխ»։ Անցնում է 6 ամիս, խաշ են դնում։ Խաշի կաթսան ծանր էր, կինը խնդրում է, որ ամուսինը գա իրան օգնի, նորից ամուսինը որ գալիս է խաշի կաթսան ուզում է տեղափոխի, դնի սեղանի վրա, էլի նորից ձեռները այրվում են։ Էս անգամ էլ նայում է գազին և սկսում է գոռալ, որ այ կնիկ, ես քանի հարյուր անգամ եմ ասել, խաշ սարքելուց գազը մինչև մաքսիմում չեմ բարձրացնում։ Եվ մի քանի ամիս հետո արդեն իր ավտոյի մոթորը շատ էր տաքացել, դուրս է գալիս, որ տեսնի ինչու է տենց տաքացել, ինչ որ բան էր ուզում նայեր այդ մոթորի ճեղքերում, ձեռը դնում է մոթորի վրա, մոթորը նորից ձեռը այրվում է։ Ուրեմն էս անգամ էլ բարկանում է, բենզակալոնկի այս տեղից բենզին ա առել, որ էս անասուններն ինչ ասես խառնում են էս բենզինի հետ, դրա համար էլ մոթորը շատ է տաքանում։ Ուրեմն, էս փարք ենք անում ստեղ, կվերադառնանք։ Երկրորդ օրինակը դա Սասանյան կայսրության անկումն է։ Այս նկարի մեջ դուք տեսնում եք Սասանյան կայսրությունը, այսինքն այսօրվա Պարսկաստանը, մի մաս Պակիստանից, Աֆղանստանից, Տաջիկստան, Ուզբեկստան, Թուրքմենստան, այստեղ մինչև Ռուսաստանի սահմանները, լրիվ Սիրիա, Լիբանան, Թուրքիայի մի մասը, այսինքն Արևմտյան Հայաստանը, նույնիսկ Եմենը և Սաուդի Արաբիայից մի մաս։ Այսօրվա Եմենում կռվողները, հութիները, դեն հենց հին Սասանյանների ժամանակվա մնացած պարսիկներ են, որ արաբերեն են խոսում։ Ուրեմն, ինչ ասում պատմությունը։ 650 թվականներին արաբները, մի իսլամական խումբ, հարձակվում է Սասանյան կայսրության վրա և ըստ պատմության շատ մեծ կոտորածներով պարսիկներին սրի ուժով սարքում են մահմեդական։ Իսկ թագաւորը Յազկերտ երրորդը կամ Յազկերտը սևում, երրորդ Յազկերտը, փախնում է մայրաքաղաքից, Տիզբոնից, որ գտնվում է էս տերիտորիայում, եւ գալիս է մինչեւ Աֆղանստանի սահմանը, ինչ որ ջրաղացի մեջ թաքնվում է, ջրաղացպանը իրան ճանաչում է եւ սպանում է թագավորին։ Եւ սրանով վերջ է ուտում Սասանյան կայսրությունը։ Երկրորդ օրինակը արդեն 1830 թվականներից է։ Նախքան օրինակը ես ասեմ, որ պարսկական տրադիցիայի մեջ հիերարքիան այսպես է. Աստված, թագավոր եւ հայրենիք։ Իսկ ունեն իրանք կրոնական հիերարքիա, որ ինչ որ այաթոլլահ է, բայց այաթոլլան թագավորից ավելի ցածր մակարդակի է։ Թագավորը կրոնական ղեկավար չի, թագավորը երկրի ղեկավարն է, իսկ կրոնական ղեկավարությունը մի հատ պարալել շղթա է իր համար։ Հակառակ, օրինակ, թուրքական կամ օսմանյան կայսրությանը սուլթանը թե կրոնական ղեկավար է, եւ թե ռազմական, եւ թե աստու տեղակալ, ամեն ինչը սուլթանն է։ Ուրեմն, 1930 թվականներին արդեն Ռուսաստանի, Պարսկաստանի եւ Ռուսաստանի երկրորդ պատերազմի շեմին ենք կանգնած։ 6 տարի առաջ եղել է մի ուրիշ պատերազմ ռուսների եւ պարսիկների մեջ, եւ պարսիկները ահագին տերիտորիա Կովկասյան լեռնաշղթայի հյուսիսային մասը, Դերբենդ, Չեչենիա, Ինգուշիա, դրանք բոլորը կորցրել են ռուսական կայսրությանը եւ գրվել է Գուլեստանի պայմանագիրը։ Ուրեմն ռուսական զորքը նորից կանգնած է սահմանի վրա, իրանց կենտրոնը Թիֆլիսն է, ինչպես դուք գիտեք, ուրեմն Հայաստանը, այսօրվա Ադրբեջանը, դրանք լրիվը գտնվում են Պարսկաստանի տիրապետության տակ եւ Կասպից ծովի աջ կողմը, Ուզբեկստան, Տաջիկստան, Թուրքմենստանը, դրանք էլ պարսկական տերիտորիա են։ Եւ ռուսական զորքը կանգնած է սահմանին եւ ուզում է հարձակվի։ Ուրեմն լուր են բերում պարսից թագավորին, Ֆաթալի Շահին, որ արդեն ռուսները նորից ուզում են հարձակվեն։ Ֆաթալի Շահն արդեն 6 տարի առաջ մի հատ պարտություն էր կրի, այնքան էլ չի ուզում, որ գնա պատերազմի, բայց իր կրոնական ղեկավարները այաթոլլան ասում է, որ թագավորն ապրած կենա, եթե դու չուզենաս կռվի գնաս, մենք ջհադ կտանք եւ ժողովրդին կուղարկենք պատերազմ։ Թագավորին համոզում են, թագավորն ասում է, դե ես զորքերս դեռ չեմ կարգի բերել, ասում են, մի վախենա, թագավորն ապրած կենա, դու կխնդրես Էմամ Զամանին, Էմամ Զամանի զորքը կգա քեզ կօգնի։ Էմամ Զամանը շիա մուսլիմների 12-րդ էմամն է, որ ինչ որ 12 տարեկանում մտել է մի հատ հոր եւ կորել է։ Եվ հիմա շիա մուսլիմները հավատացած են, որ աշխարհը հսկում է, հսկվում է Մեհդի կամ Էմամ Զամանի միջոցով։ Ուրեմն թագավոր զորք է ուղարկում, զորք էլ դե այն ժամանակ կանոնավոր զորք չկար, մի, ես ասենք, մի 100 հատ ձիավոր են գնում եւ սահմանից, սահմանամերձ գյուղերից, որտեղ որ պատերազմի ճակատ էր, հողագործներին ժողովրդին հավաքում են, տանում են պատերազմ։ Եթե տենց ես պատերազմ գնում, արդեն սուր ու բան էլ չկա, ով ինքը մը փետի, քլունգի, պաղի, մանգաղի վերցնում են, եթում են պատերազմ։ Եվ նորից շատ սարսափելի պարտություն են կրում։ Ուրեմն, պարտությունից հետո արդեն պայմանագիր պիտի կնքվեր, Ֆաթալի Շահը շատ մեծ նվերներով մի հոգի ուղարկում է Եկատերինայի մոտ եւ գրվում է Թուրքմենչայի պայմանագիրը, որ ըստ պարսիկների ամենաստրկացուցիչ պայմանագիրն է, որ գրվել է Պարսկաստանի շահերի կողմից եւ Ֆաթալի Շահին համարում են որպես ամենամեծ դավաճան։ Ուրեմն, Ֆաթալի շահը արդեն կատաղած, իր կրոնական ղեկավարներին հավաքում է եւ Ֆաթալի շահն մի հատ սուր ուներ, ըստ պարսիկ տրադիցիայի, ասում են, սուրը Աստված ա տվել, եւ եթե սրով խփենք գետին, երկրագունդը երկու մասի կբաժանա, Ֆաթալի շահն շատ կատաղած էր, սուրն անում են խփա գետին, այդ կրոնականներն ընկնում են ոտներն, աղաչում են, որ դու ռուսներին, եթե չես իրանց կնիկ երեխեքին խղճա, եթե ռուսներին չես խղճում, իրանց կնիկ երեխեքին խղճա, եւ համոզում են, որ Ֆաթալի շահը այդ սուրը դնի նորից իր տեղը։ Իսկ Ֆաթալի շահն կատաղած հարցնում, ասում է, բա Էմամ Զամանի զորքն ինչ եղավ, այաթոլլան, այս պարսկերեն ասեմ, հետո կթարգմանեմ հայերենի։ Այն գրանդ մեծ այաթոլլան ասում է, Զալլալ Սուլթան, نیتتون خوب نبوده։ Այսինքն թագավորն ապրած գնա, դու որ խնդրել ես Էմամ Զամանին կամ աղաչել ես, մաքուր սրտով չես աղաչել։ Եւ այսպիսով հարցը փակվում է այստեղ։ Անցնենք հաջորդ օրինակին։ Հաջորդ օրինակ ուրեմն 1905 թվին էր, այսինքն 1900-ական թվականներին եւ այդ կտրվածքով Պարսկաստանը շատ մոտ էր Ֆրանսիային, եւ Ֆրանսիայից էին մարդիկ գալիս Պարսկաստան պետությանը օգնելու եւ նման հարցեր։ Իրանք ուսանողներ են ուղարկում, իհարկե թագավորական ընտանիքից, ուսանողներ են ուղղում Ֆրանսիա եւ Բելգիա կրթվելու, դրանք վերադառնում են եւ արդեն ազդված նույնիսկ Ռուսաստանի 1905 թվի հեղափոխությունից, որ չհաջողվեց, Պարսկաստանում էլ ուզում են, որ ինչ-որ ռեֆորմներ անեն եւ թագավորի մենապետությունը ձեռից առնեն եւ սարքեն կոնստիտուցիոնալ թագավորություն։ Եւ Մուզաֆարեդդին Շահին համոզում կամ ստիպում են, որ գնա դրան, եւ հաջողում են, եւ հայտարարվում է, այսինքն իրանք ասում են հեղափոխություն, եւ այդ հեղափոխությունին մասնակցում են մոտ 200 հոգի մայրաքաղաքում, որ մի քանի հատ կրոնական են, իսկ մնացածը բազարի վաճառականներն են, եւ այդ տղերքը, որ գնացել են եւ ֆրանսերեն են սովորել, ուրեմն իրանք կարծում էին, որ Ֆրանսիայի զարգացումը գալիս է իրանց constitution-ից եւ դրա համար, որ ֆրանսիացիք ունեն խորհրդարան մաջլես, ըստ նույն բաները copy են անում, այսինքն Ֆրանսիայի constitution-ը թարգմանում են պարսկերենի, մի քանի օրենք էլ Բելգիայի constitution-ից են ավելացնում, եւ այսպիսով հռչակվում է constitutional monarchy։ Բայց շատ չի տևում, որ ռուսները հյուսիսից, այսինքն առաջին համաշխարհային պատերազմն էր, մոտենում ռուսները հյուսիսից, անգլիացիք հարավից, Պարսկաստանը գրավում են եւ ըստ պարսիկների ռուսներն ու անգլիացիք դավաճանում են պարսիկ ժողովրդին։ Մինչեւ 1920 թվականների մոտերը Ռեզա Շահը թագավորը փախնում է, այսինքն Մոզաֆարեդդին Շահը չի, իր տղեն է, թագավորը փախնում է եւ Ռեզա Շահը իր զորքով մտնում է Թեհրանը, գրավում են եւ այս հեղափոխությունը մասնակցում են նույնիսկ հայերը, Եփրեմ խանը, 40 զորքով գալիս են Թեհրան նորից եւ Սաթարխան Բաղերխանը Ադրբեջանում են կարգի բերում, իսկ արևմուտքում, արևելքում ուրիշ մարդիկ, այսպիսով Ռեզա Շահը ինքը շատ ուժեղ ազդված էր Աթաթուրքից եւ ուզում է երկիրը սարքի ռեսպուբլիկա կամ խորհրդական ռեսպուբլիկա, բայց Այաթոլլա Քաշանին, Գրանդ Մուֆտին, ասել հայերին, Դա չի համաձայնվում եւ ասում է, եթե դու սարքես ռեսպուբլիկա, ուրեմն իսլամը կինկնի վտանգի մեջ եւ Ռզա շահին ստիպում են, որ իրան հռչակի թագավոր։ Ռզա շահն էլ այդ գործն անում է, իրան էլ ձեռ է տալիս։ Ուրեմն թագավոր լինելուց հետո արդեն մաջլես կար, constitution կար, բայց թքած ունեն դրանց վրա եւ իրանց գործն են անում։ Մենատիրությունը շարունակվում է, իսկ հետո իր տղեն Մոհամմադ Ռզա շահն է գալիս եւ նույն ձևի, որ ինքը նույնիսկ Եվրոպայում է սովորել, մի 3-4 լեզու գիտեր, շատ լավ մայրենի լեզվի նման էր խոսում, բայց ինքն էլ նորից ինչ որ ֆիկտիվ խորհրդարան կար, բայց ինքը մենապետ էր, այսինքն ինչ որ ինքն ասեր էդ էր, մի հատ իսկական թագավորի նման էր վարվում։ Եւ մի հատ ուրիշ դեպքից էլ որ ուզեմ խոսամ, դա արդեն 1950-ական թվականներին էր, որ Ադրբեջանում եւ Քուրդստանում ազդված Սովետական Միությունից Ադրբեջանում մի հոգի, որ կոչվում էր Փիշևարի, արդեն սրանք ուզում էին առանձնային Պարսկաստանից, նույնիսկ փող էին տպել, եւ արդեն 1953 թվականներին թագավոր իր զորքը ուղարկում է եւ ջախջախում է այս անջատողական ուժերին, Փիշևարին իր մարդկանց հետ նույն մոտ 10,000 հոգի փախնում են այսօրվա Ադրբեջանը կամ այն սովետական Ադրբեջանը, եւ նույնիսկ ջախջախվում է Քուրդստանի կուսակցությունը կամ այդ խումբը, որ ուզում են անջատեն Քուրդստանը Պարսկաստանից։ Ադրբեջանում ստեղ մի հատ շատ հետաքրքիր բան է պատահում, եւ դա էր, որ Փիշևարի, իրանք ասում են Փիշևարին դավաճանեց ժողովրդին, եւ երբ Փիշևարին ահագին գործեր էր արել Ադրբեջանում, փողոցներ էր ասֆալտ արել, գյուղերի ճանապարհներն էր ասֆալտ արել, եւ իրա փախնելուց հետո մի շարք, մի խումբ ժողովուրդ դուրս են եկել, քլունգով ասֆալտը քանդում էին։ Սրանք հիմնականում երկու մասի են բաժանում, մի մասը կրոնականներն են, որ երբ հարցնում են ինչու եք ասֆալտը քանդում, ասում են ըստ հադիսի, այսինքն կրոնական գրքերի, Իմամ Զամանը որ գա, իր ձիու սմբակների տակից փոշին կեթա մինչև երկինքը, եւ որ ասֆալտը Իմամ Զամանը մեր գյուղը չի գա։ Իսկ ազգայնականները, նացիոնալիստները ասում են ինչ որ կոմունիստները սարքել են, պիտի մեջից տանենք։ Սրա զուգահեռ ես Հայաստանի համար էլ կբերեմ։ Եւ վերջի շարժումը, այսինքն կոնստիտուցիոնալ մոնարքիի հեղափոխությունից հետո ամեն 30 տարին Պարսկաստանում, 30-35 տարին Պարսկաստանում մի հատ շարժում ա եղել, մի հատ հեղափոխություն ա եղել, եւ վերջինը արդեն 44 տարի առաջվա հեղափոխությունն էր, որ Խոմեյնին եկավ եւ ժողովուրդը միլիոններով դուրս եկան փողոց եւ տապալեցին շահին, շահը փախավ եւ Խոմեյնին, այսինքն պետություններ եկան, բայց ազգային երկու տարի ազգային պետությունը չհաջողեց, ինչ որ ուժը իրա ձեռ պահեր, իսկ կրոնականներն եկան գործի գլուխ։ Այսօր, եթե դու ցանկացած պարսկաստանցուց հարցնում ես, իրանք ասում են, որ Խոմեյնին մեզ խաբեց։ Իսկ այստեղ մի հատ հետաքրքիր բան ասեմ, պարսիկներն էլ հայերի նման իրանք կարծում են, թե աշխարհի ամենախելոք ժողովուրդն են։ Ուրեմն մի հատ կիսագրագետ ախունդ կրոնական եկավ 35 միլիոն խելոք մարդի խաբեց։ Էս էլ մնա ստեղ կվերադառնանք։ Ուրեմն ես ուզում եմ անդրադառնամ մի քիչ հայերին, այսինքն զուգահեռներ հայերի հետ։ Ուրեմն, եթե հայկական հայոց պատմությունը մեկը ուսումնասիրի, ես շատ լավ չգիտեմ, վստահ եմ, որ դուք ցանկացած թագավորի ժամանակ մի հատ դավաճան կլի, մի դավաճան գնաց բյուզանդացոնց միացավ, այն մի դավաճան գնաց պարսիկներին միացավ, Վասակը դավաճանեց Վարդան Զորավորին, դաշնակները դավաճանեցին, ես իմ ռամկավարներին կամ հայ ժողովրդին, բոլշևիկները դավաճանեցին դաշնակներին, եւ այսպիսով գալիս ենք մինչեւ հասնում ենք 2018 թվի հեղափոխությանը, որ Նիկոլն ու իր խումբը եկան գործի գլուխ, եւ այսօր էլ ցանկացած հայ կամ ցանկացած քաղաքական մեկնաբան ասում է, որ Նիկոլը մեզ խաբեց։ Զուգահեռ տեսնում եք, չէ՞։ Ոնց որ մենք ենք մտածում, ստենց էլ պարսիկներն են մտածում։ Ուրեմն, եթե այս պատմությունը այս ձև ենք նայում, մենք ինչ դասեր կարող ենք քաղենք, ինչ դասեր ենք քաղում։ Ասենք հայերն ասում են, մենք այս պստի ազգ Չինաստանի ժողովրդի չափ դավաճան ունենք։ Պարսիկներն էլ որ պատմությունը նայում ես, միշտ դավաճանություններ եղել է։ Էսա դավաճանել, էնա դավաճանել, ամեն մի շարժման մեջ դավաճաններ են ման գալիս։ Եւ ինչպես տեսնում ենք, Պարսկաստանը դոփում է իր տեղը, Պարսկաստանն առաջ չի հետում։ Ամեն 40 տարին, 50 տարին, 30-40 տարին մի հատ հեղափոխությունից հետո։ Ուրեմն, հիմա ես կաշխատեմ մի չնչին անալիտիկ մոտենամ այս հարցերին։ Եւ դուք կտեսնեք, որ ինչքան, այսինքն, ինչքան տարբերություն կանի ձեր կողմորոշման մեջ։ Ուրեմն, եթե վերադառնանք Սասանյան թագավորությանը, ուրեմն այստեղ, ինչպես ասացի, Սասանյան թագավորության տերիտորիան էր, այստեղ դուք տեսնում եք Սասանյան թագավորության մի ամրոց, եւ հին քաղաքներ, որ գտել են, երևի մի 4 հատ էս ամրոցի չափ էր։ Այսինքն, որ քաղաք ասում ենք, Մոսկվա չի կամ այդքան մեծ քաղաքներ չեն։ Լրիվ Պարսկաստանի բնակչությունը երևի 10 միլիոն էլ չի եղել, այսինքն լրիվ էս տերիտորիայում։ Էս էլ մի հատ ուրիշ ամրոց է, եւ նայենք ինչ է պատմությունն ասում եւ ոնց մենք կարող ենք անալիզ անենք։ Ուրեմն պատմությունն ասում է, որ թագավորը, ասենք Տիզբոնն ստեղ է, թագավորը փախել է ստեղրանք ինչ որ, ասենք Աֆղանստանի սահման ինչ որ ջրաղացի մեջ թաքնվել է եւ ջրաղացպանն իրան ճանաչելով սպանել է։ Հիմա այստեղ հարց է առաջանում։ Ջրաղացպանը ո՞նց է թագավորին ճանաչել։ Այն ժամանակ ոչ Instagram կար, ոչ Facebook կար, ոչ ինտերնետ կար, ոչ նույնիսկ նկար կար։ Ասենք միակ վարիանտն է դա, որ ինչ որ ջրաղացպան հրավիրված է ել թագավորի արքունիք եւ այնտեղ թագավորին տեսել է։ Ուրիշ ձև հնարավոր չէ, ոնց պիտի ճանաչեր իր թագավորին։ Ասենք, ստենց ճիշտ է, 100%-ով ճիշտ է, ջրաղացպանը ճանաչել է թագավորին։ Իսկ ինչու է իր թագավորին սպանել։ Կարող է զզված է եղել թե թագավորից եւ թե թագավորությունից։ Իսկ պատմությունն ասում է, որ արաբներ որ եկան, արաբները դե 100 հազար հատ արաբ քիչ չի հարձակվել, էս հսկա տերիտորիայի վրա։ Ասենք մե 100-ից կամ 1000 հոգի արաբ են հարձակվել պետության վրա։ Ոնց կարող են սաղին սրի ուժով սարքեն մուսուլման։ Եւ մի հատ նոր վարիանտ են ասում, նոր պատմաբաններ, որ ասում են, ոչ թե ջարդել են ու այսինչ, այլ քաղաքի դարպասները բացել են։ Մինչ որ մի դավաճան քաղաքի դարպասները բացել է, արաբական զորքը ներխուժել է քաղաք։ Okay, էդ էլ ասենք ճիշտ է։ Իսկ այդ մարդը, որ դարպասի պահապան էր, էդ ինչու պիտի դարպասները բացեր։ Կարող է էդ էլ զզված է եղել Սասանյան կայսրությունից։ Okay, անցնենք երկրորդ մասը, Ֆաթալի Շահի։ Ֆաթալի Շահը, հստենց որ ասացի, արդեն բարկացած թե իրա վրա, թե կրոնականների վրա, եւ իրան ասում են, որ դու լավ չես աղաչի։ Իսկ ոչ ոք այդտեղ անալիզ չի անում, որ ախպեր, մենք ինչի ենք պարտվել։ Մենք պախու քլունգով ենք գնացել եւ ռուսներն ունեին թֆանգ։ Ուրեմն լավ կլեր, որ այդ պայմանագիր գրելուց, որ մի հոգի մարդ ուղարկում են Եկատերինայի մոտ ահագին նվերներով, կարող էր Եկատերինայից խնդրել, որ խնդրում եմ, մա այդ թֆանգներից տվեք, տանք Ֆաթալի շահին նվեր։ Եւ թֆանգը բերեին եւ իրանից սկսեին քոփի անել եւ երևի մի 20-30 տարի հետո մի հատ թֆանգ կարողանային սարքեն, մի հատ զենք կարողանային սարքեն։ Այդ չարեցին։ Մեղքը գցում են, ժողովուրդ գցում են Ֆաթալի շահի վրա, Ֆաթալի շահն էլ չի համարձակվում, բայց երևի Ֆաթալի շահն էլ ասում է, որ Էմամ Զամանն է իրան դավաճանի։ Ուրեմն այս դավաճան բառը մի քիչ զգույշ մոտեցեք, մինչև վերջը տեսնեք ինչ է կատարվում։ Okay, անցնենք հաջորդ օրինակին։ Հաջորդ օրինակը, տենց որ ասացի, ուրեմն կոնստիտուցիոնալ մոնարքիի հեղափոխություն է լինում Ֆրանսիայի եւ Բելգիայի, Ֆրանսիայի constitution-ը թարգմանվում է պարսկերեն եւ մի հատ ավելի լավ կանոններ Բելգիայից էլ բերվում է եւ չի աշխատում։ Զարմանում եք, որ չի աշխատում։ Չէր էլ կարող աշխատել, որտեւ այն ժամանակվա Պարսկաստանում 100% ժողովուրդը անտառաճանաչ էր, անգրագետ։ Եւ այդ կանոնները գրված էր Ֆրանսիայի համար։ Նույնիսկ եթե մի հոգի կարողանար այդ constitution-ը կարդար, ինչ պիտի հասկանար։ Դա Ֆրանսիայի զարգացած, զարգացման զարգացած երկրի համար էր։ Դրա համար էլ չաշխատեց։ Constitution-ի մեջ դու ինչ ուզում ես գրի, եթե չես հետևում, դա անիմաստ է։ Նույնիսկ թագավորը, որ Եվրոպայում էր կրթվել, ստենց որ ասացի 3-4 լեզու մայրենի լեզվի նման խոսում էր, ինքն էլ չհետևեց constitution-ին։ Ինքն էլ մենատիրության զբաղվեց, մինչև իրան տապալեցին։ Ինքն էր ու ինքը, ասենք որպես մա դիկտատոր։ Okay, հիմա պարսիկներն ասում են դիկտատոր չէր, մենք կարողանում ենք չադոր չգցենք, սիրուն շորեր հագցնենք, հարցը դրանք չեն։ Ինքը դիկտատոր էր, իսկ եթե դիկտատոր չլեր, ըստ constitution-ի ինքը իրավունք չուներ այդ գործերը, որ անում էր, դրանց մասնակցեր։ Okay, գալիս ենք, հասնում ենք վերջի կետին։ Ներողություն։ Նախքան, ասենք 1953 թվականի, որ Ադրբեջանում դուրս են գալիս, ասֆալտը քանդում են, իսկ դուք ինչ եք սպասում։ Նայեք, պատկերացրեք մի հատ երկիր, որ անտառաճանաչությունն ու անգրագիտությունը արդեն 53 թվականին երևի 95-96% էր, դե բերել են դրանց սոցիալիզմ քարոզեն։ Ոնց կարելի է սոցիալիզմ քարոզել մտենց ժողովրդի, կրոնատել ինչ, կրոնական ժողովրդի, եւ որ ասում է, եթե փոշի չլավ, Էմամ Զամանը մեր քաղաք չէր կի։ Նույնիսկ եթե իրանք հաղթեին, էլ չէր աշխատի այդ սոցիալիզմը կամ այդ երկիրը կամ այդ սիստեմը։ Եւ վերջինը Խոմեյնին։ Պարսիկներն ասում են Խոմեյնին մեզ խաբեց։ Ես համաձայն չեմ դրա հետ։ Ոնց խաբեց, ինչ խաբեց։ Ասում են, որ Խոմեյնին ասա, որ ես ազատություն կտամ, բայց չտվեց, ելավ դիկտատորի։ Ընկերներ, ազատությունը տալու չի։ Ազատությունն իր հոր մալը չի, որ ինքը բաժանի կամ տա մեկին։ Իսկ մենք չենք ուզում մեր սխալները ընդունենք, որ մենք, որ այսպիսով կրթված մասն ենք Պարսկաստանինը, մենք անտեղյակ ենք ամեն ինչից։ Այն ժամանակ դե էլ ինտերնետ էլ չկար։ Հիմա որ ինտերնետ կա, արդեն մը բաներ են ասում, որ մեր զարմանքն է տանում։ Խոմեյնին չի խաբել։ Իսկ որ ազատություն ենք ասում, դրա համար եմ ես միշտ ասում, որ եթե մի հատ երկրի վիճակը հասել է, այնքան է վատացել, որ հեղափոխություն է պետք, հեղափոխությունն էլ չի օգնի։ Որտեղ Պարսկաստանի հեղափոխության ժամանակ ամեն մարդ, որ դուրս էր եկել փողոց, ինքն ուներ իրա պահանջները։ Մուսուլմանն ուզում էր կարողանա չադոր գցի, 12-ին ինչ որտեղ որ կա, էդա նամազ կարդա, okay, Դրանք ստացել են, դրանք ազատություն են, չէ՞։ Իսկ Խոմեյնին կարծում էր, որ թագավորը որ գնաց, ինքը ազատել է ժողովրդին թագավորի լծից։ Էդ էլ ազատություն է։ Ես պարսիկներին միշտ հարցնում եմ, մենք այդ մարդից չհարցրեցինք, որ ազատության բառը ինչ է նշանակում քո մոտ։ Ինքը մի բան է մտածել եւ ցանկացած մարդ, որ լսել է այդ բառը, իր մոտ մի ուրիշ բան է մտածել։ Եւ այսինքն հայերի մոտ էլ նույն բանն է պատահել։ Ասում են Նիկոլը խաբեց, ո՞նց է խաբի։ Նիկոլ չի խաբի, մենք ենք խաբվել։ Այսինքն մենք այնքան գիտությունը, գիտելիք չենք ունեցել, որ իրա ասելիք, ինչ որ ինքը ասում էր, մենք հավատացել ենք, որ տենց կլինի։ Կարող էր տենց լինել, չէ, տեսնում ենք, որ չեղավ։ Եվ այստեղ ավելի կարևոր բանն է դա, որ եթե մենք անալիզ չենք անում, ման ենք գալիս դավաճան գտնենք, մեր գործերը լավ չի էտա։ Մի հատ բան էլ ես ասեմ, որ մեր 6-7 ամիս առաջ կամ 1 տարի առաջ արդեն ձայն դուրս եկավ, որ մի հատ զինվորին բռնել դավաճան, որ 400 դոլար առել էր, ինչ որ ինֆորմացիա էլ տվել ադրբեջանցոնց, էլ ամենը մեծ ու պստիկ այ դավաճանա բռնեք, քերթեք, կախեք, մորթեք, այստեղ պիտի մի հատ ջոք ասեմ։ Այսինքն զինվորի գիտեցածը ինչ է։ Էս մարդիկ, որ էս դավաճան են գտնում ու գոռում են դավաճան, իրանք երևի զինվորթուն չեն արել, չեն ծառայել։ Ջոքն էլ պատմեմ, ասում է մի հատ կին գալիս է տուն իրա ամուսնուն, որ թաքսու շոֆեր էր, ասում է մի օր պիտի գաս այդ մեր անասուն գլխավոր ինժեներին մի բան ասես, ինձի առաջարկներ է անում։ Իր ամուսինն ասում է դե տուր իրան, ինժեների շինածը ինչ պիտի լինի։ Այսինքն հիմա երբ ասում ենք զինվորը դավաճանել է, ինֆորմացիա է տվել, զինվորի ինֆորմացիան ինչ պիտի լինի։ Ինքը մենակ գիտի, որ կառավարի վրա է քնում կամ որ չաստում է ծառայում։ Իսկ եթե զինվորի իմացածը այդքան շատ է, որ 400 դոլար կարժի, ուրեմն այդ բանակում չի ծառայում, այդ բանակը բարդակ է։ Ուրեմն ընկերներ, ես հետագայում բառերի եւ բառարանների մասին խոսալու եմ, բայց նախքան այդ ես ասեմ, որ տեսաք, երբ որ պատմում էի, երբ ասում էի դավաճան, դուք ամեն ինչը ընդունում էիք, առանց այն որ անալիզ անեք։ Եւ այս դավաճանը իմ ընկալումով մի հատ անիմաստ, բայց սարսափելի բառ է, որ ֆիզիկապես ոչնչացնում է լոգիկայի կենտրոնի բջիջները։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ինչ-որ դասեր քաղենք, պետք է անալիզ անենք։ Եթե անալիզ չանենք, չենք կարող դասեր քաղենք։ Այդ հոր անալիզն էլ անեմ, ուրեմն այդ մարդը երեք անգամ ձեռերը վառել է։ Առաջի անգամ շիշին է ձեռ տվել, որ մեղքը գցում է տղի վզին, երկրորդ անգամ կաթսան է ձեռները վառել, այրել, մեղքը գցում է կնոջ վզին, երրորդ անգամ մեքենայի տակ մոթորին է ձեռ տվել, ձեռը այրվել է եւ մեղքը գցում է բենզակալոնկի տիրոջ մասին, որ ամեն աղբ խառնում է բենզինի հետ։ Ընկերներ, ստեղ էլ արդեն դավաճան ես մակալում, դավաճան բառը չենք օգտվում, բայց նույն բանն է։ Այսինքն մեր սխալները գցում ենք ուրիշի, փաթթում ենք ուրիշի վզին։ Դրա համար էս մարդը չորրորդ անգամ էլ ձեռը կվառի, հինգերորդ անգամ էլ կվառի, որտեւ էս մարդը անալիզ չի անում, չի հասկանում, որ մետաղը որ դնում ես տաք կրակի վրա, տաքանում է։ Կամ պիտի բռնիչով բռնես այդ, կամ շորով, կամ մի բանով։ Եթե ուղղակի ձեռ տաս, այդ մետաղը տաք է, իհարկե կայրի ձեռդ։ Վերջի խոսքն է դա, որ մենք պարսիկները, Միջին Արևելքի ժողովուրդը անալիզ անելու ունակություն չունեն, երբեք չեն ունեցի։ Դրա համար էլ էս օրին ենք։ մինչև չկարողանանք մանրամասը անալիզ անենք ամեն ինչը, չենք կարող դասեր քաղել։ Այսօր այսքանը, հաջողություն։